արդեն ավանդական է դարձել մեզ մոտ ամեն տարի Վանաձորի նկարիչները ունենում են ընդհանուր միասնական երկու ցուցահանդես՝ Գառնանային ցուցահանդես եւ ցուցահանդեսը Աշնանային ցուցահանդես։ Այս անգամ ցուցահանդեսը մենք մտածեցինք անվանել Վանաձորյան ներկապնակ, որովհետեւ ցուցահանդեսին մասնակցում են Վանաձորի նկարիչների մեծ մասը, 25 հեղինակներ եւ բավականին ծով աշխատանքներ նաեւ 130-ի հասնող աշխատանքներ։ Նորից ուրախությամբ պիտի ասեմ, որ նկարչուհիները նույնպես այս ցուցահանդեսին նույնպես շատ են մասնակցել, բավականին նկարչուհիներ, որը գովելի է այն հասարակության համար, որտեղ կինը կարողանում է ստեղծագործել։ Աշխատանքները բավականին համուհոտ ունեցող աշխատանքներ են եւ իսկապես արտահայտում են Վանաձորյան ներկապնակ վերնագիրը պատահական չի ասված։ Ցուցահանդեսում ուրեմն ներկայացված է մի ամբողջ պատ Խաչիկ Ղարաբեկյանի աշխատանքները, որը ինքը սեպտեմբեր ամսին անցկացրեց ստեղծագործական հանգիստ Սևանում, ակտիվ հանգիստ աշխատեց եւ այդ աշխատանքները այսօր դուք կտեսնեք։ Ես ուզում եմ խոսքսալ մեր ամենամեղավորներից ամենաամենային Խաչիկ Ղարաբեկյանին։ Ցուցահանդեսը կայացրեց, ցուցահանդեսը հետաքրքիր բաներ շատ կա, շատ կա։ Ես մենակ մի բան կուզեի, չնայած որ ամենամեծ մեղավորներից մեկն եմ, ես ասում եմ, մեր քաղաքը շատ նկարենք, մեր անտառը շատ նկարենք, բայց մեկ-մեկ նկարելով հանդերձ կնեմ ուրիշ բան եմ նկարում, վերնեմ Սևան եմ կախում, ես ինչ գիտեմ, չնայած դա էլ մեր, նա։ Բայց լավ նկարիչներ կան, լավ նկարներ կան, մեզ բնությունը կա, Լորին կա, ամենակարևորը լորեցու զգացողությունը կա այդ նկարության մեջ։ Մեր Վանաձորի նկարիչների գործերը ոչտեղ ուզում ալինի, անմիջապես երբ մա որ սա Լորեցիա եւ առավել եւս Վանաձորցիա։ Դա շատ գովելի է։ Իմ մեջ միշտ տագնապ կա Վանաձոր վերջի տարիներից հանդեսների այդ հերթականությունը մի քիչ արագացել էր եւ տագնապը ինչումն էր, որ մեր կերպարը ստացել ութին կարող տեղում քայլով Վարշա ստատիկ վիճակում է, գրացեք, թե շարժ չկա, բան չկա, որտեղ բանը նկարիչները իրենց նախասիրություններն ունեն, պարտավոր են դա անկախ իրենց ենթագիտակցավոր այդ նախասիրությունները կրկնում են, բայց այսօրվա ցուցահանդեսը ես բացասան նայեցի, ուրախացրեց մի քանի առումով։ Նախ որոշ գյուտեր կան, նաև սովորեցնելու առումով, ուրեմն ես չգիտեի, ես քան տարի լեռնա գնաց եմ, Հայաստան աշխարհում անում գալ, չգիտեի, որ շորժայից առաջ լեռը երևում։ Ինձ համար անակնկալ էր, իսկ ոստի Ղարաբեկյան Խաչիկը, Խաչիկավար ինչու՞ն է, մի բան ահնարել, ասել չէ, ասել շորժայից և առավոտյան և երեկոյան, առաջ երևում։ Շորժան Սևանին մի ծերն է ժողովում։ Ադրբեջանի 15 կիլոմետր։ Հասկանում եք, ահագին տարածք է հենց Վանաձորում, ուրեմն ուրախացրեց նկարչուհիների ակտիվությունը, շատ եմ ուրախացել, անկեղծ։ Ես այն կարծիքին չեմ, որ արվեստի մեջ սեռային տարբերություն պետք է դնել, բայց կան կին բանաստեղծներ, կան կին նկարիչներ, կին կոմպոզիտորներ, իհարկե տղամարդիկ միշտ գերակշռում են, որովհետև եւ քանակով եւ ժամանակային առումով քանի հազարամյակ տղամարդ է եկել ասպարեզ եւ ինքն իր արվեստն է ստեղծում, քանի նորեն ոնցորդ է։ Միշտադրում ես չեմ հիշում, հենց կարգի երկու հատ մանրանկարչուհի ենք ունեցել անանուն կամանունով, մնացած բոլորը էլի տղամարդիկ են։ Հրաշքա, ուրեմն շատ լավ ցանդես, մեր ցանդես է, որ ես անկեց եմ ասում, այդ ֆրանսիացիների բերեք թող նայ։ Բերեք թող նայ, չնայած ես մի ընկերուհի ունեմ, Միացյալ Նահանգներում 3 պատկերասրահ ունի սեփական, որտեղ ցուցադրում են նաև ուրեմն հայ գեղանկարիչներ, Թամարա Հովանեսյան, որ նաև սքանչելի բանաստեղծուհի է, Եվ խոստացել է, որ հաջորդ անգամ որ կա, այցելի Վանաձոր, որպեսզի Վանաձորի նկարիչներից
նա ասեց իվան ասա, ասա մեր մոտ որ ցանդեսները բացում են, ֆրանսիաց բանը գալիս են ամերիկացիները եւ ֆրանսիական գեղանկարչությունն ու հետական համարները չեն ճոկում։ Որտեղ ֆրանսիայի հարավի գույները բաները տաք են, մեր երկրի նման ցանց գրավիչ երկներակը երկնագիրը շատ ահացել։ Իվանով ուրախացել եմ, ուզեմ դուք եք գնաք ուրախանաք։ Առաջին անգամ մեր ցուցահանդեսում Վասի Սևանյանն է ճիշտ որ Խաչի Կարապետյանը շատ դարձի ուրեմն շարքեր ասել, բաներ ստեղծել, շարք։ Առաջին անգամ մեր ցուցահանդեսում ցուցադրված է Վանաբիճը։ Ձեր հրատարակելա արևելքի սահմանները վերանայող ամերիկյան բանակի քարտեզը եւ ըստ երևույթին ըստ այդ քարտեզի մենք հույս ունենք որ արևելքի սահմանները պետք է վերագծվեն։ Եթե քննարկած մարդը բավական մեր դառնելու։ Ինչեր ձեր ժողովուրդը։ Ժողովուրդ, ուրախալի տոնա, եկեք դրանք այս տոնին մասնակիցենք, ամեն ինչ մեր բաժինը տանենք ստեղ։ Ամենը ստանալ հանակ շատ մեծ ազդեցություն է ստացած մարդու վրա, հատկապես նկարիչների,
Նրա հետաներում այդ պայծառը գեղեցիկ է, ոսկեգույները չարտահայտվեն եւ իսկ շատ բարձր հասած մեր նկարչի աշխատանքներում